Բարի լույս, օրդ բարին սկսեց իր աշխատանքը 21 TV-ի եթերում։ Այս առավոտ ձեզ ողջունում են 21 TV-ի եթերից աշխարհի չեմպիոնները, չէ, Եվրոպայի, լավ, չէ, Հայաստանի, լավ, 21 TV-ի չեմպիոնները, Անահիտ Կիրակոսյան ու ես, Սիրոն։ Բարի լույս, մեր շատ ցելի հեռուստատեսող, մեծ սիրով ուրախությամբ սկսում ենք օրդ բարի ծրագիրը։ Այո, Սուրենը պատահական չէ, որ ասում է չեմպիոն, մենք էլ դե մեր գործի չեմպիոններն ենք, զուտ առավոտյան մասշտաբով, չէ՞, որ առավոտ արթնանում ենք, գալիս ենք, որպեսզի արթնացնենք ձեզ բոլորին, ցելնես։ Դե մենք սիրում ենք, էլի, ուզում ենք շուտ արթնանալ, որ ձեր օրը շատ երկար տևի, որ այդ երկար ընթացքում շատ բաներ հասցնեք ու լավ անցնի ամեն ինչ։ Այո, փոքր ժամանակ ինչ ես գնացել Անահիտ։ Ես գնացել եմ թեթև օթլետիկայի։ Դեր վազում ես։ Դու թեթև օթլետ ես փաստորեն։ Ճիշտն ասած, վազեցի, հետո մի քիչ կոպտացա, հասկացա, որ դե կինը պետք է մնա նուրբ եւ քնքուշ։ Քնքուշ ու գնացել դաշտամուրի։ Գնացի սպորտ։ Չէ, չի գնացի դաշտամուրի, գնացել եմ երկի, խորի, գնացել եմ Փարի, գնացել եմ լողի։ Իսկ մեքենա շինական խմբակի չես գնացել։ Չէ, ինչ հետաքրքիր բան ասացիր, բայց մեքենա ռոբոտաշինություն։ Բայց մեքենա շինական թաղում ասում էինք ապրում, որտեղ ցածկացա։ Մեր տարուն 4-ը ինձ միջին մեքենա շինական էր տան հասցնել, շենք 3 բնակային 38։ Չէ, շենք 38 բնակային 3։ Հերոսի համարն էլ ասա ու վերջ։ Էլ ընդեմ չենք ապրում, դրա համար հանգիստ ասում եմ։ Ես օրինակ գնացել եմ փոքր ժամանակ գիմնաստիկայի, Փարի, բոքսի մի օր եմ գնացել, քիթեր ջարդել են, հաջորդ օրը չեմ գնացել։ Զգացվում է։ Գնացել եմ դաշնամուրի մի օր, որտեղ ճանապարհին ընկել եմ ցեխի մեջ, հետ եմ եկել ու էլի չեմ գնացել, նայեք ինչ շախմատի եմ գնացել, ռոբոտաշինության եմ գնացել։ Վերջը գնացի թատրոն ու հասկացա էս այը։ Որ այդ ամեն ինչն էլ կարողանաս մեջը ներառել, չէ՞, մի օր եմ գնացել։ Սուրեն, բայց դες մեր մասնակիցությունը իսկապես տալիս է online հնարավորություն մի օր լինել սպորտսմենուհի, մի օր ուսուցչուհի, մի օր բժիշկ, մի օր բալետ պարուհի կախված երկե կազմվածքից, բայց դու ես տեսնում եմ, ինչ-ի վրա մարզվում ես, դու շատ մարզվող տղա դուրս եկա։ Այո։ Այդ ինչի՞ց է։ Այն ժամանակ էպես չէր։ Անպայման սպորտը չէ, առողջ ապրելակերպը, որովհետև հասկանում եմ, որ պետքա լինել առողջ, առավելևս երբ որ էկրանի մարդ ես, պետքա լինել հաճելի, գրիչս ենք, ուրեմն չեմպիոնա գալու, եւ ինչպես ասում են, պետքա լինել նաեւ հետաքրքիր։ Այս ամենի բոլոր այս ինչ որ նշեցինք ամփոփում է իր մեջ, այսօրվա մեր հյուրը, որին կանդրադառնանք քիչուշ, իսկ հիմա մի քիչ երաշտություն կարծում եմ։ Այո, արդյոք երաշտություն լսել։ Արի մի բան ընտրենք միասին։ Ինչ ես ուզում ես առավոտ լսել։ Ուզում եմ մի ակտիվ բան լսել։ Օրինակ։ Օրինակ, որ մեջը լինի սեր, հնգշություն, արևշարտություն, հոգի, այդ ամեն ինչը գեղեցիկ մատուցված լինի։ Թաթուլ չենք լսի այս առավոտ, ինչպես ուզում էր Անահիտը, մենք կլսենք այս առավոտ, օրինակ, We are the champion։ Օ, շատ լավ, Freddie Mercury, Queen։ Yeah։ Գնացինք։ Չեմպիոններին ողջունում ենք եւս մեկ անգամ։ Եթե հասցրեցիք այս ընթացքում պատրաստել որևիցե մի համեղ սուրճ կամ թեյ, ապա դա ձեր իրավունքն է, մենք վայելում ենք ձեր տրամադրությունը եւ ջերմությունը։ Ես էլ ուզում եմ հատուկ ողջունեմ տնային տնտեսուհիներին, ովքեր այս պահին մեզ դիտում են, որովհետեւ դուք էլ եք չեմպիոն ձեր գործում, գիտեք, երբեմն տղամարդիկ երբ գալիս են տուն ու ասում են՝ «Դե լավ, դու ինչ ես արել, որ ես աշխատում եմ, դու տանես», բայց տանը կանայք կատարում են այնպիսի աշխատանք, որ եթե մեկ անգամ չկատարեն, մեկ անգամ դիսցիպլինայից դուրս գան, մեկ անգամ իրենց չեմպիոնություն չանես, էլի տղամարդիկ մի անգամից կզգաք։ Այդպիսի հումոր կա, չէ՞, որ տղամարդը մտմատ են տեսնում, ամեն ինչ թափված, ճաշը չպատրաստված, լվացքը չած, ասում է՝ «Այս ինչ ա կատամ», ասում է՝ «Ուղղակի որ ասում էիր, ոչինչ չեմ անում, որոշեցի ոչինչ չանել»։ Ֆեմինիստական կոչով հանդես եկավ Անահիտ Կիրակոսյանը, բայց այսպիսի մի լավ պատմություն կա քո ասելուն, հիշեցի։ Շատ կարճ ներկայացնեմ, մի տղամարդ մի օր բողոքում է, որ ինքը ամբողջ օրն աշխատում է եւ կինը ոչ մի տանն է մնում ուղակի եւ ոչ հա եւ այդ ծանրությունը չի զգում եւ որոշում են մի օր դերերով փոխվել։ Կինը գնում է աշխատանքի, տղամարդը աստուն խնդրում է, որ փոխվի դերերով եւ այսպես եւ տղամարդը անում է բոլոր այն գործերը, կնոջ հետ փոխվում են։ Մի 2-3 մի ամիս անցնելուց հետո տղամարդը դիմում է աստծուն ու ասում է՝ «Տեր աստված, չէ, սա այս ծանր աշխատանքը ես էլ չեմ կարող անել, խնդրում եմ ինձ վերադարձրու իմ նախկին կյանքին», եւ աստված նրան ասում է՝ «Ուշ է, դու արդեն հղի ես»։ Չի գրեմ այս պատմությունը ուշ տարավ, բայց տարավ նաև նրան, որ այո, դուք շատ ծանր գործ եք անում եւ այդ ծանրը։ Դե լավ, իմ արդեն ժամանակները փոխվել են, կա լվացքի մեքենա, կա ման լվանալու մեքենա, կա ամեն ինչի մեքենա։ Այդ ամեն ինչը միացնելը հեշտ է։ Ես ձեր կողմից եմ կանայք։ Դու հասկացաք, չէ՞։ Իսկ հիմա գովազդ մեր եթերում ու արդեն ժամանակն է ոչ թե մեր չեմպիոնությունների մասին խոսելու, այլ մեր ազգի պարտանքի մասին խոսելու, այո։
վերադարձանք տաղավար եւ շատ ուրախ ենք, հատկապես ես, որովհետեւ կողքի Սուրեն Արուստամյան ունեմ եւ Եվրոպայի չեմպիոն, ոսկե մեդալակիր, արագ ներկայացրում էր Հրաշ Քյուրին, դա դու ես։ Իմասին չէ։ Բայց խիտենց ոգևորվեց։ Դու չեմպիոն ես լավագույն հաղորդավարության։ Բայց մենք ունենք այսօր Հրաշ Քյուրին։ Այո, ծանրամարտի պատանիների Եվրոպայի չեմպիոն, երիտասարդների կրկնակի չեմպիոն, աշխարհի երիտասարդների բրոնզե մեդալակիր, այսքան ինձ կարելի էր ասել, բայց Եվրոպայի մեծահասակների Եվրոպայի այս տարվա չեմպիոն Դադադամ, Սահակյան Գորն է մեր հյուրը։ Բարևիս Գորջաս։ Ես քան չեմպիոն դժվար չի։ Չէ, եթե ունես նպատակ, կշարժվես առաջ։ Յուրաքանչյուր չեմպիոնությունը մեծ դժվարությամբ ատարվում։ Բայց կարող ենք որ հասնենք մեր նպատակներին։ Գորջան, նախ հրաշք ես ու համեստ, բայց 19 տարեկանում Եվրոպայի չեմպիոն։ Սա նշանակում է դու որ տարիքից ես սկսել սպորտով զբաղվել ու մի քիչ ընտանիքի մասին պատմի, էլի ուղղորդող է եղել, ոգևորող է եղել։ 9 տարեկանից եմ սկսել մարզվել, մեծ եղբայրս է մարզվել ծանրամարտով։ Իրեն տեսնելով ոգեշնելով առաջնորդվել եմ ու գնացել եմ այդ սպորտին ու սիրել եմ այդ սպորտը։ Ճիշտ է, ինքը շարունակեց սպորտը, ծառայություն, պատերազմի մասնակից, այսպես ասած ես իրականիսատ գործը շարունակում եմ ու մեր նպատակները ու իր նպատակները լրիվ նույնն է եղել։ Հասնել Եվրոպայի չեմպիոնի, աշխարհի մեդալակիր, օլիմպիական մեդալակիր դառնալուն ու ես շարունակում եմ այդ գործը ու հպարտում որ կարողացել եմ հայազգիս պատիվը բարձր բարել։ Գորջան, չեմպիոնների առավոտը սովորական է սկսվում, թե ինչ-որ հատուկ ձև կա։ Կոնկրետ մեր առօրյան սկսվում է առավոտը վազքով, նախավարժանքով, ռեժիմով, այսպես ասած, որովհետև առանց ռեժիմի չես կարող ինչ-որ մի բանի հասնել, պետք է պահես քո հանգիստը, քո սնունդը, քո պարապմունքները։ Դժվար ուղի եմ ընտրել, բայց սիրում եմ իմ գործը, իմ աշխատանքը։ Իսկ հասցնում ես սովորական առօրյա ունենալ, ընկերների հետ շփվել, առանց վասքի, այսօր վասքով ես եկե մեր եթերի, ես արդեն հասկացա, առավոտը ազլատես, չէ՞, ինձ դու ցայկե վասքով եկե։ Ներկապային, երբ որ հավաքների ենք լինում մարզումների հավաքականի թիմի հետ, չէ, այդքան շատ չի լինում ժամանակ ընկերների հետ, անցկացնելու ընտանիքի հետ, որովհետև այնտեղ ենք մնում, այնտեղ մարզվում ենք, ավելի շատ հավաքականի թիմի հետ է լինում շփումը մեր առօրյա։ Իսկ երբ որ չենք մրցումներից հետո արդեն իսկ ազատ ենք լինում մի քիչ, ճիշտ է, մեր արդեն զալում ենք պարապում, որտեղ որ բնակվում ենք, ես Վեդի քաղաքից եմ բնիկ, այնտեղ մնում եմ, այնտեղ մարզում եմ, արդեն մի քիչ կարողանում եմ ընկերների հետ ժամանակ անցկացնել ընտանիքիս հետ։ Մի քիչ կպատմես այն տպավորությունների մասին, երբ իմացար, որ դու Եվրոպայի չեմպիոն ես։ Այս արդյունքի շատ դժվար եմ հասել քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Պարտացել եմ, որ կարողացել եմ հայազգիս պատիվը բարձր պահել, շատ պատասխանատվություն է այնքանով էր շատ, որ Հայաստանում ու իմ մրցակիցները թուրք մարզիկներ էին ու մենք ենք հյուրընկալում բոլորին, ոչ թե մենք ենք արդեն գնում, 4 անգամ դառնում Եվրոպայի չեմպիոն ու ես վստահ եմ հաղթանակին, բոլոր մարզիկները Եվրոպայի ու աշխարհի մեդալակիներ էին ու ուժեղ էին, հարկասոր ես դառա չեմպիոն, ուրախ եմ դրա համար։ Ինչ զգացիր այդ պահին։ Պարտություն, որ հայազգիս ուրախություն եմ պարգևել ու բոլորը քո ընտանիքների քո ազատը արդեն կենթանի վիճակով քեզ են դիտում ու նայում են։ Պարտություն ես ապրում, որ այդ պահին բոլորին 19 տարեկաններում, այո, հիշոմի ժպիտ ես պարգևել։ Ծնողների, ընտանիքի տպավորությունը կասես։ Ալսավլապակ ուրախություն, ճիշտ է, սկզբից մայրս դեմ է, որ զբաղվում է սպորտով, ծանր սպորտա քեզ պետք չի, բայց ես սիրել եմ սպորտը ու քիչ-քիչ արդեն բոլորը, որ հաղթում էի, վայ, լավ է, շարունակի, արդեն հակառակ բան էին ասում ու ընտանողների ուրախությունը չեմ կարող բացատրել, ստում է ամենա ուրախ հենց իրենք են եղել։ Իսկ որքանով է տանը օգնում քո սպորտը, ասենք գնաս մամային պապային գրկես տենց մի րոպեում, բարձրացնես վերև ու վերջ, չէ՞։ Չէ, ընտանիքի ընտանիքի ենքանով կարող օգնել, իրենց խորհուրդներով, ճիշտ խորհուրդներով, ես այդքան ժամանակ, շատ ժամանակ չեմ կարող ասկստեմ անկեղծ։ Պահարանը տեղից տեղ տեղափոխել բամբալես, հոր 75 կիլո ես բացրացրեք, եզնից ինչ կա։ Բազմոցն ենք տեղափոխելու, այսօր կգաս տուն։ Հա, ոչ թե տեղից տեղ, այլ ուղղակի մի ձեռքով էլի բացրացրու դիրք։ Տակը մաքրենք, նորից դիր տեղ։ Մի խոսքով տանը քեզ չեն շահագործում, որովհետև առանց այդ ես ասած շատ չեմ կարող ասկստեմ ժամանակս, տանը որտեղ հավաքականում լինում, մարզումներ եմ լինում, եթե գալիս եմ տուն 1 կամ 2 օրով,
Ինչպես ասած, ընտանիքս եմ կարոտով, բայց եթե ունենք նպատակ, առաջնորդում ենք այդ նպատակով, պետք է հասնենք մեր ուզածին ամեն գնով։ Գոր 19 տարեկանում Եվրոպայի չեմպիոն։ Հետո ուր է գնում այս ճանապարհը, հա, եթե այսքան վաղ հասակում արդեն Եվրոպայի չեմպիոն, հաջորդ բարձունքը ո՞րն է։ Ներկապային պատրաստում ենք մեծ հասակների աշխարհի առաջնությանը, սեպտեմբերի 2-ից 17-ը Սաուդյան Արաբիայում լինելու։ Դրանից հետո ես դեռ երիտասարդ եմ, ունեմ երիտասարդների աշխարհի առաջնություն նոյեմբեր ամսին։ Այս տարի ունեմ դեռ 2 մրցում, դրան եմ պատրաստվում։ Եթե ունես նպատակ, տարիքը այդքան չի խանգարում, ավելի շատ պետք է ձգտես, հասնես քո նպատակին ու տարիքից չնայես։ Ես այսպես եմ առաջնորդվում ու ինձ ուրիշ ձև չեմ նայում, այսպես ասած ես 19 տարեկան արդեն Եվրոպայի չեմպիոն եմ, բոլորիս նպատակը մեկն է օլիմպիական երրիակ մտնելը, մեդալ ունենալը, պայքարը հասնելու նպատակին։ Ճիշտ երևում է արդեն։ Ճիշտ է, 2024 թվին հավակնորդ եմ, եթե իհարկե չհասնեմ, քաշային կարգս պետք է փոխեմ 73, որտեղ օլիմպիական քաշա դա, ես 67 կիլոգրամ քաշային կարգում հանդես գալիս։ Ահա, հիմա դու 67 կիլոգրամ։ Այո, եթե պետք է քաշես փոխեմ ու այդ քաշային կարգում քիչ ժամանակ կա պետք, որ ես ուժեղանամ։ Դե հացկեր։ Հացկեր։ Դե ունեմ 2 առաջություն, որը պետք է 67 կպնեմ։ Ընդրանից հետո պետք է քաշային կարգս փոխեմ, մի քիչ ժամանակ է քիչ ունեմ, որ հասնեմ օլիմպիական խաղ, եթե չհասնեմ, ես ինձ տեսնում եմ 28 թվին, դեռ ժամանակ ունեմ։ Հասկանում ես, ես ինձ արդեն տեսնում եմ։ Վերջ, այս շատ լավ է։ Ինչ ես լսում գոր մարզումների ժամանակ։ Մարզումների ժամանակ ոչ մի երաժշտություն չեմ լսում։ Լռություն։ Լռություն։ Մեր սպորտը այն սպորտն է, որ չի։ Մարզիչի հրահանգներ է, չէ՞։ Այո, մարզիչի պետք է լսես, որտեղ մարզիչի դերը ամենամեծ դերն է մեր սպորտում, պետք է լսես, իրանց ասածները կատարես, ռեժիմը ճիշտ պահպանես։ Իսկ ընդհանրապես լսում ես ինչ։ Ընդհանրապես ամեն ինչ լսում եմ, ինչ իմ դուրը գա։ Ինչ հիմա մեքենա վարում ես։ Չէ։ Ինչ տոր կանչում։ Լավ, քո ճաշակովի ինչ երկասա առավոտը։ Ուզենաս լսենք հիմա վայելենք։ Հաղթանակի հետ կապված։ Դե ընդհանրապես ամեն ինչ լսում եմ, այսինքն ինչ իմ ինչ դուրը գա, իմ դուրը գա։ Մոցարտի չէ թաթա։ Կարող է ասենք Շակիրա լսենք, ամեն դեպքում կար ժամանակ, երբ նա սպորտսմեններին նվիրված երգեր ուներ։ Երբ ամուսինը սպորտսմեն։ Հանցան է ժամանակն է, բայց լավ երգեր նացին, ուակա, ուակա։ Դա ես ուզում, դա ուզում երգ կարալի։ Որը? Արամեն ձեր հաղթանակ երգ։ Արամեն հաղթանակ։ Արամե, Արամե, Լալասայբեկյան համոցուն ինքն է երգում։ Արամե հաղթանակ։ Հա։ Արամե հաղթանակ, նվիրենք մեր չեմպիոններին, որոնցից մեկը հենց այս պահին մեր կողքինը։ Վերադարձանք եւ շարունակում ենք։ Ես որպես աղջիկ չեմ կարող ես հարցը չտալ, դու շատ ճիշտ նշեցիր։ Ընդհանրապես 19 տարեկան երիտասարդ ես եւ քո տարիքի երիտասարդները այս պահին սիրահարվում են, բացարձակ այլ առօրյա են ունենում, ինքը նպատակներ, նպատակներ, սա գործնական։ Բայց կողքին է սիրահարված։ Բայց սիրտը ազատ է, թե չէ։ Այո, ազատ է։ Այսպես ասած, մեր սպորտը սպորտն է, որ եթե չպետք է շեղվես քո ուղուց, ավելի շատ մտածում եմ իմ նպատակների մասին, ամեն ինչ իր ժամանակին կլինի, այդպես եմ մտածում։ Երթվյալ չեմպիոն եմ ասում։ Ոչինչ չշեղվի։ Աղջիկներ, դուք ինձ հասկացաք։ Մարդը շարվել են։ Մի քիչ սպասեք։ Համբերեք Սանուտ թվին, որ մոտեցնեք։ Այո, օլիմպիական չեմպիոն էլ կլինի, հետո արդեն։ Գոր ջան, ամեն սպորտաձև ունի իր փիլիսոփայությունը, հա, որովհետև միայն քաշի ու այդ ծանրության մեջ չի։ Պիտի առաջին հերթին մտածես նաև գլխով, ուղեղով ու մտքով։ Ըստ քեզ, որն է այս սպորտաձևի փիլիսոփայությունը, որը քեզ տարավ դեպի հաղթանակ։ Նպատակ, քո արժե նպատակ դնես ու ասես բոլոր սպորտում է դա։ Իսկ մեր սպորտում ինչքան էլ որ ուժով դու պատրաստ լինես այդ կիլոգրամներին բարձրացնելուն, որ դու ես չեմպիոնը, պետք է մրցման ժամանակ պատրաստ լինես հոկեբանորեն։ Հոկեբանորեն։ Ու ճիշտ հանդես գաս, որտեվ սպորտսմեններ կան, որ բարձրացնում են այդ կիլոգրամները մարզումների ժամանակ, բայց չեն կարողանում լավ հանդես գալ մրցման ժամանակ, խանգարում արդեն լարվածությունը, բեմը։ Հենց այդ պահին ինչ ես մտածում։ Այո, մենակ իմ տրեների ասածները, խորհուրդները, իմ տեխնիկայի մասին, որ ճիշտ բարձրացնեմ կիլոգրամները, իսկ եթե չմտածես դրա մասին, մտածես կարա լինի, չի կարա լինի դրանց մեջ, չես բարձրացնելու։ Ճիշտ իրենց խորհուրդների մասին, քո տեխնիկայի մասին, որ վարժությունը ոնց պետք է կատարես, այդ դրա մասին մտածես ու բարձրացնելու ես հաստատ։ Այն, որ ֆիզիկապես ծանրություն բարձրացնող տղա ես, դա պարզ է արդեն բոլորին, ամբողջ Եվրոպայինում ես։
Իսկ կյանքում ծանրությունների հետ ոնց ես, կյանքը երբեմն բերում է շատ բարդություններ, քարքարոտ ճանապար, և ոնց ես կյանքի տված ծանրությունը հաղթահարում, և որքանով է դա քեզ մոտիվացնում իրականում գործնական։ Ավելի շատ ինչ դժվարությունների մեջ, որ առաջանում է իմ կյանքում, փորձում ճիշտ լուծում տալ այդ ամեն ինչին։ Սպորտը օգնում է։ Իհարկե, ամեն ինչին փորձում ճիշտ լուծում տալ ու չսխալվել ընդհանրապես, եթե սխալվում, փորձում եմ սխալս էլ չկրկնվի, թե սպորտում, թե առօրյա կյանքում։ Ամեն ինչ անում եմ, որ այսպես ասած իմ թե ընտանիքի, թե իմ սպորտի հարցում չսխալվեմ ու ոչ մի սխալ չլինի։ Ինչ էլ որ ինձ մեծ ես իմ ընկերների, թե իմ հարազատներից, իմ խորհուրդն եմ հարցնում, ու այդ շատ օգնում ինձ, որովհետև բոլոր դեպքում քեզանից մեծի խորհուրդը պետք է լսես, ես այդպես եմ մտածում ու ընդունես բոլորի ասածները։ Խելացի Եվրոպայի չեմպիոն։ Իդեալական։ Գորջան, այսօր երիտասարդները քո տարիքի, հա, ունեն տարբեր հետաքրքրություններ։ Այս ամենից զատ ի՞նչ հետաքրքրություններ ունես դու։ Ժամանակակից այս հետաքրքրությունների մեջ ո՞րն է քեզ գրավում։ Ավելի շատ ժամանակ չենք ունենում, իշխան ուրիշ բանով հետաքրքրվենք։ Այսինքն ուրիշ բերեք ես այս տղու մանկությունը։ Մանկուց չեմ տատավա իմ սպորտի արդյունքը, այսինքն չեմ գնացել ուրիշ սպորտի նոր ծանրամարտին, ես փոքրուց գնացել եմ այդ սպորտին ու ինձ թվում է, որ չպետք է տատամես ընդհանրապես, եթե մի ուղի բռնում ես, այդ ուղով պետք է գնաս ու առաջնորդվես առաջ։ Ես չեմ տատանվել ու ճիշտ եմ այդ համարում, որտեղ չեմ սխալվել ու գնացել եմ առաջ, տեսել եմ իմ տանիքի խորտն է, հարազատներից խորտն է ու հիմա ժամանակ չեմ ունեմ ուրիշ բանի մասին մտածեմ, որտեղ մեր մրցումները, որ պատրաստում ենք, երեկամի ժամանակ է պետք, այսինքն երեկամի ռեժիմով ապրում ենք ու գնում ենք մարզումների, գալիս ենք, այդ տարինը մեր առօրյան ուրիշ բանով չենք զբաղվում ավելի շատ։ Զուգահեռ սովորում ես։ Սովորում եմ ֆիզկուլտ ինստիտուտում, երկրորդ կուրսում եմ, ճիշտ է դասեն չեմ կամ հաճախ եմ մարզում։ Բայց գոնե բռնումով են մոտենում չեմպիոնի։ Իհարկե, շատ մոտենում ու դասեն ինչքանով հնարավոր է հաճախում եմ, եթե չեմ հաճախում, քննություններին եմ հաճախում, ընդունում եմ, որ մենք Եվրոպայի չեմպիոններ ենք, իրենց սովորող երեխան ենք, այսպես ասած, շատ լավ եմ վերաբերվում ես ու ինչը, որ ինձ ես մտածում եմ ընդհանրապես առօրյայում ու կյանքում ինձ հարկավոր է, ես սովորում եմ, քաղում եմ ամեն ինչ։ Գոր, բավականին խելացի տղա ես երևի, կարդում ես գրքեր։ Իհարկե, Աստվածաշունչ չեմ ավելի շատ կարդում, Աստծո խոսքերը ու փորձում եմ ճիշտ ապրել ես կյանքը, իսկ ընդհանրապես ամեն ինչ գրքերից չեմ առանձնացնում, դրվագներ կարող լինել, որ օնլայն կարդամ կամ հենց գրքեր կարդամ բարոսեվակ, ինձ թվում է այդ պետք է յուրաքանչյուրին։ Վաո, մոլադես, որովհետև մենք դու միացիր ասված ճամփան գերադասիր ճամփան շինել, ծևակն է ասել։ Գորջան, իսկապես խոսքեր չունենք, որովհետև դու վառ օրինակ ես, թե ինչպիսին պիտի լինի արդի երիտասարդը։ Խելացի, համեստ, զուսպ, նպատակասլաց, չտատանվող ամենակարևորը, միշտ առաջ գնացող։ Սպորտը նաև բարդ է այնքանով, որ ամեն դեպքում ինչ-որ ժամանակահատված է, որ տված է, այդ ժամանակահատվածում պիտի հասնես ինչ-որ կետերի, չէ, բայց կթողնես։ Ի վերջո, եթե նայում ես քո նպատակներին, ենթադրենք, քո ասած 28 թիվն էլ եղավ ու այդպես, հետագայում կրկին սպորտի մեջ, այսինքն դառնալու ես դու ինքդ մարզիչ եւ այլն։ Այդպես ապագայի մասին շատ չեմ խորացել, չեմ մտածել, թե ինչ կլինի, հետագայում ժամանակը ցույց կտա։ Ինձ թվում է, ոչ թե մարզիչ, այլ կարող ես ունեմ իմ սպորտ դպրոցը, իմ անվան փորձում հասնել հենց դրան, ու ես մարզեմ արդեն երեխաների, որովհետև երբ որ դարել եմ Եվրոպայի չեմպիոն մեծահասակների, դրանից հետո խորհուրդները շատ են, որ ինչ խորհուրդ կտաս, ոնց անենք, թե տարբեր սպորտներում, թե իմ սպորտում, ու ինչքանով որ հնարավոր բոլորին այդ խորհուրդը տալիս եմ, թե ինչ կլինի հետագայում, ժամանակը ցույց կտա ինձ թվում է։ Գոր, համացանցում կա այն պահը, երբ դու դարձար չեմպիոն։ Այո, իհարկե։ Այո, մենք կարող ենք դիտել այս պահին։ Ես առաջարկում եմ այն հատվածը դիտել, որտեղ որ Գորը եւ մենք բոլորս իմացանք, որ Գորը դարձավ Եվրոպայի չեմպիոն, ասենք հաջորդ աշխարհի չեմպիոնն է լինելու Գոր, տեսա՞ր։ Արդեն մոտ է։ Դիտենք ու եւս մեկ անգամ վայելենք այդ զգացողությունները Գորի հետ միասին, վերադառնանք ու շարունակենք։
են հիմա մեզ դիտում են շատ մայրիկներ, ովքեր ունեն այսօր 9 տարեկան, 8 տարեկան երեխաներ, որ գուցե դեռ չեն կողմնորոշվել, բայց կցանկանան հենց այս սպորտաձևով շարունակել, ինչ խորհուրդ կտաք հենց սկզբնական շրջանում, նախ ծնողը ընտրի, թե երեխան ինքը պիտի կողմնորոշվի։ Ինձ թվում է, ինչքան էլ որ ծնողը ուզի այդ ուղով գնա իր երեխան, պետք է երեխո միջից լինի այդ ամեն ինչը, իսկ ընձգտումը լինի, թե ինչ կընտրի, ինչ սպորտաձև կընտրի, չտատանվի այդ սպորտաձևում, այսինքն շարունակի մի ուղով, թե բժիշկ կուզենա դառնան, այդ ուղով գնա, թե սպորտսմեն։ Խորհուրդս մեկն է, որ ընդհանրապես չտատանվել ու պայքարել իրենց նպատակների համար։ Այսօր շատ կարևոր է նաև համացանցային կյանքը, որը բերում է նաև հետագայում, մենք ինչքան էլ ուզենանք խուսափել դրանից, բայց այսօր հենց սպորտը ինքը դառնում է արդեն հետագայում մեդիայի աղբյուր և բերում է նաև շահութաբեր իր կողմը, աշխարհի փորձն է դա ցույց տալիս։ Եվ այդ դրա համար դու պիտի լինես նաև ակտիվ համացանցում։ Ունես Instagram-ի էջ կամ Facebook, այսինքն ակտիվ ես այնտեղ հրապարակումներ անում ես։ Այո, իհարկե։ Հիմա ունազգանով էջեր ունեմ, թե Facebook, թե Instagram։ Գոր Սահակյան ունազգանով փնտրեք։ Ինչքանով որ հնարավոր է, փորձեմ ակտիվ լինել ժամանակս տրամադրել։ Այնպես որ չխանգարի իմ սպորտին։ Ամեն դեպքում խորհուրդ ենք տալիս, որովհետև դա շատ հայտնի ձևաչափ է, գիտես, ֆուտբոլիստները հետո մոդելներ են լինում համաշխարհային, այո։ Ինչու ոչ, գովազդի աշխարհ են մտնում, գովազդի աշխարհը ակտուալ է, շատ ավելի մեծ եկամուտներ է բերում։ Իսկ որքանով եք այսօր դուք եկամուտներ ունենում։ Չէ, ավելի շատ իմ սպորտով, այսինքն մենք կոնկրետ աշխատավարձներ ենք ստանում ըստ չեմպիոնական կարգի։ Ուրիշ բանով չեմ զբաղվում, ուրիշ աշխատանքով կամ, չգիտեմ, հողովազներով կամ ինչ-որ մոդելային գործով։ Իմ սպորտն է, իմ աշխատանքն է, ես սիրում եմ իմ գործը։ Իսկ ստեղծված են բոլոր պայմանները գործ, թե ուղղակի դուք հերոսներ եք, ովքեր կարողանում են քիչ պայմաններով մեծ։ Ոչ, ես ճիշտ է, նեղ պայմաններում ամեն ինչ ինչքան որ նորա ստեղծված է, թե անձնական զալում, թե որտեղ որ գնում մարզում ենք, ամեն ինչ շատ հիանալի է, ոչ մի խնդիր չկա։ Կոնկրետ այս Եվրոպա առաջությունը ամենաբարձր մակարդակով են անցկացրել ու այսպես մրցում 4-5 միջազգային մրցում եմ մասնակցել, բայց այսպես մրցում ես չեմ մասնակցել, ես լրիվ ուրիշ էր ու այս բոլորը զարմացած են օտար երկրացին, թե Հայաստանը փոքր երկր ու կարողացավ այսպես մրցում մասնակցել, ավելի հետաքրքիրն էր, որ մենք 10-ից 10 մասնակից ենք ու 10-ից մեդալ տարանք, 4 չեմպիոն, մարտաթե ու բրոնզե մեդալակիրներ ու թիմայինով մենք դարձանք չեմպիոնը, բոլորը զարմացած են, ցավ մեդալները հայերը տարան։ Այդպես էլ պետք է լինի։ Այո։ Մեր ուրիշ է։ Գոր ջան, մարզումներ, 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 անընդհատ մարզումներ, հա, բայց հետագայի անելիքները որոնք են, մարզումներից զատ, այս ամեն ինչից զատ, կա ինչ-որ միտեղ, որտեղ դու ավելի հանգստանում ես և ավելի ինքդ քեզ հետ ես, ներդաշնակես քեզ հետ։ Ավելի շատ ընտանիքիս հետ եմ հանգստությունը, իմ ազատ կյանքը, այսպես ասած, երբ որ կարողանում ժամանակ գտնել ու իմ ընտանիքի հետ լինել։ Իսկ ընդհանրապես սիրում եմ մենակով զբոսնել, որովհետև դու մնաս ինքդ քո մտքերի հետ, թե մրցում այն փուլի մեջ, թե առանձին։ Իսկ հաճախ ես կռվում ինքդ քեզ հետ։ Լինում եմ բայց, որ այսինքն դու քո մարզումների մեջ ինչ-որ մի սխալներ ես լինում կամ քո մարզումը չի ստացվում, դու պետք է մտածես ու հասկանաս ինչն է խնդիրը, քո մեջ փնտրես, ոչ թե ուրիշների կամ ինչ-որ մի բանի մեջ։ Դու հաստատ 19 տարեկան ես գոր։ Իրականում շատ հասուն մտածելակերպ դրա համար, շատ ճիշտ է Սուրեն ջան։ Իսկ ինձ հետաքրքիր է, առհասարակ չի եղել մի դրվակ կյանքում, նշեցիր, որ սպորտի հետ զուգահեռ ամեն ինչ շատ հոգեբանական է, հա՞։ Չի եղել հիասթափություն կամ դրվակ, երբ ուղակի հոգնես, ասես, չեմ ուզում էլ սրանով զբաղվել։ Վերջ գնում շախմատի։ Մեր սպորտում կոնկրետ իմ մեջ չի եղել այնտեղ հիասթափություն, որ ասեմ, վերջ էլ չեմ պատում կամ չեմ գնա այս սպորտին, ուզում թարգեմ։ Չէ, եղել են, ավելի շատ կարող լինի մեր սպորտում, որովհետև ծանր սպորտը, հոգնածություն, այդ ընկերների հետ չկարնա ժամանակ անցկացնես, ընտանիքիդ կարոտես, այդ կարոտը, որ հեռու ես իրենցից, բայց մի քիչ որ սառնես դատում, արդեն մտածում ես, որ դու ունես նպատակ, պետք է ամեն ինչի միջով էլ անցնես, ինչ դժվարություններ որ լինի, փորձեմ ամեն ինչ ճիշտ լուծում տալ ու բոլոր դժվարությունները հասնել ու հասնեմ նպատակիս ու ստացվում է դա, ու երբ որ ստացվում է, բոլոր արդեն հպարտ են, ուրախ են ու դու էլ ես քեզ լավ զգում, հպարտ զգում, որ հայացքիդ ուրախություն ես պարգևում։ Գոր ջան, սպորտի մարդիկը, հատկապես երբ որ գնում են դեպի հաղթանակների, չեմպիոնների, հա, ապրում են դիսցիպլինայով, այսինքն այժմ ինքնել, այժմ արթնանալ, սա ուտել, սա չուտել
եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դու ես այդպես ապրում։ Հա, իհարկե։ Ժամանակը ժամանակին արտանում ենք, այդ ժամանակին սնվում ենք, թե սնվելը չենք առանձնացնում, այս կուտենք են, չենք ունի մեր սպորտը, այդ սպորտը չի, ինչ որ սիրում ես, այդ կարող ես ուտել, բան չկա, ինչ որ մի ուտելիք չկա, որ առանձնացած ասես, այդի չպետք ուտել։ Հատկապես ձեր սպորտում պետք է ավել քաշ ունենաս։ Հա։ Պահում եմ իշքանը, որ նրա իմ ռեժիմը, որտեվ այդ շատ կարևոր է մեր սպորտում, որտեվ դա չպես արդեն թերությունները լինելու քո սպորտում, չի ստացվում ինչ-որ բան քո մոտ։ Պետք է լսես մարզիչների խորհուրդները, որ ամենամեծ դերն է մարզը կատարում մեր կյանքում։ Բրավո։ Եկեք ողջունենք մեր մարզիչին։ Այո։ Թե անձնական, թե գլխավոր մարզիչները բոլորը մեծ դեր են կատարել իմ այս հաջողությունների մեջ։ Բոլորից շնորհակալ եմ։ Անունները շեշտենք։ Անձնական մարզիչը ասում է Հերբ Պողոսյանն, երիտասարդների մարզիչը Մելիք Ղուկասյանն, իսկ մեծասակները Փաշիկ Ալավերդյանը։ Իրականում մարդը ձևավորվում է սկզբում այն ընտանիքում, որտեղ ծնվել է, հետո այն շրջապատում և հիմա արդեն այն աշխատավայրում, իսկ սա քեզ համար կարծես աշխատավայր չէ, այլ կյանք է, քո կյանքի մի մեծ հատվածը, որտեղ արդեն քո մարզիչներն են, քո ուսուցիչները։ Մենք նույնպես շնորհակալություն ենք հայտնում, որովհետև մենք հիմա տեսնում ենք ոչ միայն սպորտսմեն, ով բերել է բոլորիս համար հաղթանակ, այլ տեսնում ենք մարդ տեսակ, յուրահատուկ, որ ոչ միայն ունի նպատակ, այլ նաև իր արժեքներն ունի ու չի կորցրել ու շարունակում է իր առել կյանքում։ Գորջան, ուղղակի հիացած եմ քեզնով։ Քեզ մաղթում ենք հաջողություններ։ Աշխարհի չեմպիոն, հա, հետո օլիմպիական չեմպիոն, դրանից հետո ինչն է գալիս։ Նորից աշխարհի ու եվրոպայի։ Նորից աշխարհ, այսինքն շրջանը։ Այո։ Այս շրջանը թող շատ լինի, այնքան, ինչքան որ դու արդեն հասկանաս, որ էլ հերիք է, բայց թող դա լինի շատ ուշ, այդ բավական է արտահայտությունը, թող լինի շատ ուշ, որտեղ մեզ իրոք պետք են չեմպիոններ, մեզ իրոք պետք են երիտասարդներ, ովքեր ունեն այդ չեմպիոնի մտածելակերպը, ոչ միայն դառնալ չեմպիոն և այդ ծափերը վայելել, այլ հենց այդպես մտածել, այդ շատ կարևոր է, ապրես Գորջան։ Շնորհակալ եմ։ Քեզ հաջողություններ։ Մեզ մոտ է ոչինչ չի փոխվելու, մենք 28 թվին կսպասենք քեզ։ Ապա, այստեղ նստած։ Այս նույն, այս նույն։ Չեմ կարող խոստանալ, որ անհայտ այսքան կարծում չի կա հակած կլինի, բայց ես ես նույն մայկան հակած կլինեմ։ Մենք իրոք քեզ սպասելու ենք քո նորանոր հաղթանակներով, հպարտանալու ենք քեզնով, որովհետև այո, ձեր գործն այնպիսն է, որ միայն ձեզ համար չէ, մեր բոլորի համար է, դուք մեր բոլորի հպարտություն ենք, ու շնորհակալ ենք, որ հայ հիմնը, հայ դրոշը բարձրեք պահում ամենաբարձր կետում։ Շնորհակալ եմ ընկալության համար, ապրեք շատ ամեն ինչ, քանով որ նորոգ փորձեմ իմ հայ ազգի պատվի բարձր։ Վստահ ենք, որ այդպես ես անելու միշտ, ապրես։ Այսօր մեր հարցազրույցը չեմպիոնի հետ էր, ես համոզված եմ, որ գորի տեսակը մեր իրականության մեջ շատ կա, դա ապացուցեց գորը, դա ապացուցեցին բոլոր են տղերք, ովքեր հերոսաբար գնացին ու կռվեցին թշնամու հետ, ովքեր հերոսաբար այսօր կռվում են թշնամու հետ, նույնիսկ այդ ծանրամարտի դաշտում, որովհետև մեր դրոշը բարձ է, իսկ թշնամու դրոշը ցածր, սա նույնպես կռիվ է ու սա կարևոր հաղթանակ է, ապրի գորը ու բոլոր մեր չեմպիոնները։ Ամենակարևոր խորհուրդը, որ այսօր տվեց մեր հյուրը, ինչ ընտրություն էր, որ անեք կյանքում, մասնագիտական, երբեք մի տատանվեք, ընտրեք նպատակ ու գնացեք ձեր նպատակի հետևից, եթե յուրաքանչյուրս մեր գործում լինենք այսքան նպատակ ասելած ու աշխատասեր, հաստատ երկրում շատ բաներ կփոխվեն։ Յուրաքանչյուր անձ իր գործում չեմպիոն է, այսպես եթե մտածենք, հաստատ կարող ենք տալ որակ այն աշխատանքում, որն անում ենք։ Ես ուզում եմ չեմպիոններ ջուլհակյաններին ասել իմ շնորհակալությունը, որովհետև նրանք իրոք ամեն ինչ շատ լավ են անում, դուք էլ ձեր բնագավառում ու ձեր կյանքում գրանցեք հաղթանակներ միայն։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ մեզ հետ էիք ու թող օրը իսկապես լինի, բարի մնացեք, բարով։